2018 արդեն վերջանալու վրա է. 2018 is almost over. Եթե հարցնեմ ինչպիսի դարի մներ, if I asked what kind of year was it for you, yesterday տերևս պիտի սեք լավ էր, քեզ չէր, half of you might say it was okay. Մյուս կեսերնի հիշելով ձեր ամեն դժվարությունները պիտի վարգյան մարած սադարին թողանցնի նոր դարի մսկսինք. Many of you will say, I had such a terrible time, let this year pass as quickly as possible. Ինչ որ ալը լավ վիճակն իս, այս նոր դարին ձևով մի մեզի նոր հույս կբերե. Whatever our case may be, this new year will kind of give us a new hope. Ինչ տեսակ հույս, what kind of hope? Հույսը, որ մեզի գսեթե կարելի է այս նոր դարվա մեջ նոր փոփոխություններ լինել. A hope that tells us that there will be changes, hopefully for the better, for this new year. Դարիմը, որ գրնանք թարմ սկիզբը ունենալ. We can have a fresh start. Նոր սկսիլ. New beginning. Պաշտոնապես որոշումներ կառնենք կամ ոչ, ամենք սալ միշտ երբ որ նոր դարվա գլուխ հասնենք, կսենք աս բաներ այս դարվա մեջ զգուշ պիտի լամ. Many of us, whether we make official resolutions or not, we try to put ourselves on track by saying, I'm going to do these things a little bit differently the following year. Մենք մեզի ուղտ կնենք կամ խոստումներ կկատարենք կամ թե աստուծո հանդեպ ուղտեր կկատարենք, որ անցնաբես եկող դարվա մեջ ավելի դարբեր դիլանք, ավելի զգուշ դիլանք մեր կյանքերուն համար. We make pledges or promises to ourselves or to God that we will personally be different the coming year. Եվ մենք կտեսնենք, որ միշտ ամեն տարի այս եղանակեն գանցնինք, եւ երբ որ հունվար գուկա եւ գնայինք թեպի եդև, կտեսնենք, որ շատ բանալ չէ փոխված. Every year we go through this cycle. January comes, we make resolutions, we try to get better, we try to do things better. But then, if we look back to the past January, we don't see much changes. Եվ միշտ կտեսնենք, թե ամեն բան գերտայետ հին ծևերուն, հին վիճակներուն, եւ նոր փամը մեր կյանքի մեջ չերևի, փամը նոր չի գա. And days go by, and we realize that everything went back to the old ways. Everything is the same old day, same old way, and there was not much change, nothing new. Հարցում այս այսօր. Արդյոք կարելի է նոր բանը նոր մնալ? The question is it possible that something new can stay new? Աս սելֆոնըս ծեզի ծծծի, տերևս ասկերաչ ծեզ մեր ոմանք տեսեր էին, հիմա այս վարգանիս ծեզ ամար նոր է, այնպես չէ? If I showed you this cell phone, some of you might have seen it, but for many of you it's new. But the minute I showed you, it was new. The next minute, is it still new? No. Այդ վարգանի որ տեսակ նոր էր ասիգա, բայց երբ որ այդ վարգան անցավ, նոր մնաց ասիգա, նորություն մնաց ասոր մեջ. Ոչ երբեք, այլևս հին դարձավ. Եթե պիտի խոսենք տեխնոլոգիայի գոմեն, ամեն օր նոր սելֆոններ գելեն, պչայն հեռացաներ, որ մեկ միշտ ավելի լավ է. We're going to talk about technology. Even with that, the phone that you receive today, tomorrow it will be out of date. Ամեն լավ օրինակը, որ մեզ այս ճշմարտությունը գիշեցնե, մեր ինքնաշարժերն են. The best example of this is our cars. Երբ որ գտնենք ինքնաշարժը եւ ծուրեն դուրս գելենք, մեզի գիշեցնե, որ այդ օդոն հինցավ, երբ որ իդ փորձես ծախել, նույն քինի չես գնար, նորի քինի չես գնար ծախել. When we buy the car and we leave the dealership, as soon as you walk out, what happens? The price goes down tremendously, and that reminds you that that car is no longer new.
All of us love new things. But there's a difficulty here. Ինչ որ նոր է, նոր չի մնար. Whatever is new doesn't stay new. Եվ ինչ պիտի ունենք այս հարցին շուրջ? What are we going to do to fix this problem? Արդյոք կգնանք այս հարցին լուծումը գտնել? Is there a way that we can fix this problem? Եթե նայենք Աստծո խոսքին, մենք լուծում չունենք այսօրի մոտ. If you look at the word of God, there's no solution. Everything will get old. Ամեն բան հին պիտի դառնա. Բայց մեկ բան կա, որ Աստծո խոսքը մեզ գիշեցնե, որ միշտ նոր գրնա մնալ. There's one thing that God's word reminds us that can stay new all the time. Երկրորդ Կորինթացիս 5:17-ը այսպես սկսե. Ուրեմն եթե մեկը Քրիստոսի մեջ է, ան նոր արարած մն է։ Նախքին բաներ անցան եւ ահա ամեն բան նոր եղավ։ 2 Corinthians 5:17 says, this means that anyone who belongs to Christ has become a new person. The old life is gone. A new life has begun. Անկլերեն թարգմանությունը շատ ավելի գստագացնե ասելով, որ այլևս հին կյանք չի գա, նորության մեջ ես, մինչև վերջ նոր պիտի մնաս. This translation tells us that once we are in Christ, we belong to Christ, there is no more old life in us. Everything is new. A new life has begun. We are living in newness. Եվ ասիկա ինչպես կբադայի, արդյոք մարմինին համար է գխոսի? Is this verse talking about our bodies? Երբեք, որ մարմինի մասին չխոսի, գիտենք, որ հոգիի մասին է որ գխոսի. We know that it's not about the body because the body is getting old every day. It's talking about our spirit. Spiritually, we can live in newness. We can be new. All the time. Եթե այդպես է, մեր հոգիները միշտ կգնան նորոգվիլ եւ նորության մեջ կգնան մնալ եւ միակ բանն է որ նորության մեջ կգնան մնալ, ասել է որ այդ հոգի մեջը կարեւոր բան մգա, ադիգա հադուկ բան մնե եւ մենք սկսուշ պետք է լանք այդ հոգին, որտեղ միակ բանն է որ նոր կգնան մնալ. If that is the case, the spirit is the only thing that can be new all the time. That means the spirit is unique, and if it is unique, and if it is the only thing that can stay new all the time, then it must be very important. Ինչպես եղավ որ հասանք Թեկդեմբեր եւ գնայինք հունվարին եւ ամեն բան նույնն է եւ ուզենք նոր սկսմունք ունենալ. How is it that we are in December, we're looking back to January, everything is pretty much the same, the old way, and now we are trying or wishing to have a new beginning again, but jara shat hastage. The answer is very clear. Amen pan vor hokien che gahinna. Whatever is not from the spirit will become old. Aisor guzem getronanal aynutin vrate inchpes menk gernak norutyan mech abril. Today I want to focus on how we can stay in newness all year and for eternity. Ոչ թե միայն այս երկու տարվան համար, այլ բոլոր հավիտենականության մեջ. Պատմություն ուզեմ պատմել, որ մեր գեդեգը ստացածն ավելի. I want to tell a little story. Դարվանը սկիզբը, in the beginning of the new year, Թբրոցիմը դնորենը աշակերտներուն լավ օրինակ լալու համար ուսուցիչներեն գավաքե իրենց նոր դարվան որոշումները եւ ցուցադրտագին վրա գտնե որբեսի աշակերտները տեսնեն թե ուսուցիչները ինչ լավ որոշումներ արած են նոր դարվան համար. A high school principal decided that he's going to post the teachers' New Year's resolutions on the bulletin board to be an example for the students so that they can learn to make resolutions and have a better year, have a better future for themselves. Եվ երբ ուսուցիչները հավաքված էին եւ գնային իրենց որոշումներուն նոր դարբա թե որ ուսուցիչը ինչ որոշում արած է, as the teachers were gathered around to look at which teacher made what resolution, մի անգամ են խրովությունը գսկսի. A great commotion starts. Ուսուցիչները մեկը
գսկսի քանկադելու. One of the teachers was complaining. Եվ գսե, ինչու համար իմ որոշումներս ցուցաբախտագին վրա չետրված. Why is it that my resolutions were not posted on the bulletin board? Եվ երբ որ դրոցին դնորենը գլսեաս խանկարումը, դուրս գելե նայել թե ինչ կբադահի. The principal hears this commotion and gets out to see what's going on. Եվ գասկնա որ այս ուսուցչուհին որոշումները բադին վրա ինքը չետրած. And he finds out that he had not posted this teacher's resolutions on the bulletin board. Yet ամիջապես office գվազե նայելու թե արդյոք իրապես փախտուցած էր այս ուսուցչուհին որոշումները. He hurries back to his office to see if he really missed the resolutions of this teacher. Եվ անշուշտ ինչ կգտնե, որ այս ուսուցչուհին որոշումները սեղանին մեկ անգույն նկացած էր եւ անոր ցանգին վրա չեր ելած. Sure enough, he had missed the teacher's resolution, the paper was misplaced, and that's why it wasn't there, and this teacher was complaining. Եվ ինչ փորձեց նայել, թե ինչ էր արդյոք այս ուսուցչուհին որոշումը նոր դարվան համար, որ աշտապ նեղված էր, որ իր որոշումը ցանգին վրա չեր տրված. As he was looking at the resolution, he wanted to see why was it that this teacher was so upset that her resolution wasn't there. He went ahead to read to see what was it that it was so important for this teacher to have it up there. Եվ ինչ կգարտա, գարտածածին գզարմանա եւ գզմայլի. As he reads her resolution, he was amazed. Եվ այս էր այս ուսուցչուհին նոր դարվան առաջին որոշումը, որ պիտի չարդոներ, որ ոյ մեկ բզդիկ փան իրեն փարգացներ նոր դարվան մեջ. Her first resolution was not to let anything upset her in the new year. Սիրելիներ, նորության մեջ քալելու համար նախ պետք է որոշենք նորության մեջ քալել. In order to walk in newness, we need to decide to walk in newness. Պետք է որ որոշումներ առնենք, որպեսզի արարած այն արարածները լանք, որ Աստված գուզե որ մենք լանք. We need to make the decision to become the creature that God wants us to become. Շատերուս համար դժվար է մեր հանգստության կոդին դուրս ելնել. For many of us it is difficult to leave our comfort zone. Նույնիսկ այդ մեր վիճակը այնքան էլ հանգստավետ չլա. Even if it's not really comfortable to be in that zone. Մեկը գավառոս տեղը հին փան գսիր է. Ես կուզեմ հասկանալ ինչու. Is there anyone here who loves old stuff? I want to spend time with you to find out why. Մեկը նիսալ հին փաներ չեք սիրում, ամենքս սիրենք նոր փաներ. All of us love new things. Եվ ադիգա մեզի գծծնեցե շատ մադեններ մենք այնքան գբարժվինք մեր հին ծևերուն որոշ կերպով որ փաներ գնենք մեզի փնական գտնան. Sometimes we are just so used to doing things in a certain way գամթե մենք միշտ այնպես եղած ենք, or maybe we have always been that way. Ադուրամար երբեք չեն գուզեր փոխվել. We don't want to change. Յանքի գաղաբար մարած ենք, we have developed this pattern of living and it is hard to change or to get out of it. Եվ ադուրամար դժվարություն քաշենք անգե դուրս ելնելու. Թերևս ամբողջովին ուրախ չենք այդ յանքի բարականերու մեջ. Maybe we are not completely happy with our circumstances. Փայց հանգիստ դսկանք մեր անհանգստությունը գտնալու մեջ. Մագրի փածադրեմ ինչպես. We are content with the familiarity of our discontent. Մենք հանգիստ ենք այդ վիճակի մեջ. We are comfortable with it. Օրինակ համար հին օտոմունինք
Եվ աս հին օտոն միշտ մոտորը գդակնա։ Մի քանի մայլ երթանք կարմիր լույսը գվարի։ We have this old car. Every few miles we drive, we get the red light saying the motor is overheated. Բայց գիտենք որ քիչ մջուր ավելցնենք նե մի քանի մայլ եւս պիտի գալենք. But we know that if we added some water, we'll be fine. We'll get another few miles out of it. Հիմա այս հին օտոն մեզի հանգիստ չի դար։ This old car doesn't give us comfort. Բայց հանգիստ դսկանքիտնալով որ մի քանի ջուր գաթիլ ջուր ավելցնենք, պիտի շարունակե օտոն գալել։ We are comfortable with the idea that if we added water, we're going to go a few more miles. Գնամ դրցիած գցնել։ Մենք վիճակներ ունենք կյանքի մեջ աս ավելի անշուշտ լուրջ, ասոնց մե, որ այդպես ենք։ Հանգիստ չենք, բայց հանգիստ ցեմը կդածենք, հանգիստ լալու անհանգստության մեջ։ We are not comfortable, but we have found a way to be comfortable in that uncomfortable situation. Եթե շվարեցակ հիմա գնամ գնալ հոս վերջացնենք պատկամը։ You're following me. I hope I didn't lose anyone so far with this comfort and discomfort and uncomfortableness. Եվ մեծ մեծ շատերս անհանգիստ դսկանք նոր արարած մալալու մեջ։ Many of us feel uncomfortable in being a new creation. Այն արարածը որ Աստված գուզե որ մենք ըլանք։ That creation that God wants us to be. Ձևոմը գսիրենք մեր հին մարդը, հին արարածը, որ մեր մեջ կփնագի։ We kind of like our old creation, our old nature. Եթե ոչ ամենը, թերևս մասեր գա որ գսիրենք Ադոնք լավ մեզ համար բահել։ If not all of it, maybe some parts of our old nature, we like to keep it the way it is. Մեգում անտիբաձեք որ միշտ իր կորձին մասին կքանկադի։ Have you met someone who complains about their jobs all the time? Դասնինք դարի այդ կորձի մեջ աշխատին, they've been working in that job for 15 years. Եվ դասնինք դարի է որ կքանկադին։ Եվ դասնինք and they are complaining for those all 15 years that they've been working there. Ինչ պետք է նայ սմարտը։ What should this person do? Նոր կորձը, նոր կորձ կդի։ Find a new job. Եթե ճա բիդի քանկադիս կորձիդ մասին, քնա նոր կորձ մկդի։ If you're going to complain all that time, why don't you find a new job? Do something about it. Փամըրե, որ այդ վիճակեն դուրսելես։ Թերևս մենք սովորություն ունենք, որ չենք սիրեր։ Maybe there's a habit that we don't like. Եվ միշտ գսենք Երանի գարենայի ցկել այս սովորությունս։ And we say I sure wish I could quit this habit that I don't like. Բայց այդ սովորությունը պիտի չփոխվի, մինչև որ որոշես որ փամնես, որ այդ սովորությունը փոխես։ That habit is not going to change until you decide to do something about it, that you change that habit. Դժվարությունը այս է որ մենք միշտ գուզենք կփափակենք որ բաներ ավելի լավ լան։ The problem is that we often wish things will be better. They could be better. Բայց իրականության մեջ գանկը չունենք փամը անելու որ այդ բանը իրապես փոխվի։ But the reality is we are not willing to do anything to change whatever we don't like. Մենք նորության մեջ չենք կնարկալել։ We do not walk in newness. Եթե մենք փամը չենք ուզեր անել այդ նորության մեջ գալելու համար, if we don't want to do anything, if we don't do what's needed to walk in that newness. Մեր մարդարավերը այսօր այս է. The challenge for each of us today is this. Որ մենք մեզի հիշեցնենք միշտ, որ հասկնանք, թե երբ փամը մեզի համար լավ չէ, մեզի համար լավակույնը չէ, պետք է հարաճ երթանք մեր յանքերում մեջ փամնելու, որ Աստուծո ծրագրին մեջ մտնենք եւ հասնենք շիդակ դեր ուր պետք է ըլանք։ We need to remind ourselves that when we discover that something is not the best for us, it's not for our best interest,
we move forward in our lives and follow God's plan so that we get to the right place or be in the right situation, right condition. Աստված միշտ մեզ առիթներ գուցա սիրելներ փոխվելու. God always gives us opportunities to change. Բայց ինչ կնենք այդ առիթներուն հետ, այն է որ պիտի որոշե ուր պիտի հասնի. But what we do with those opportunities will decide where we will be in our lives. Մեր երեկ անցավ. 2018 անցավ. Our yesterday is gone. 2018 is almost gone. Այսօր մենք կնանք որոշումներ առնել, որ մեր վաղը, մեր աբական, ըլլա անիչ որ աստված կուզե որ ըլլա, որ մեզի համար լավակույն է. We have the present where we can make decisions so that our future will be what God wants us to be, to become that new creation which lives in newness daily. Այդ նոր արարածը լալ որ գաբրի նորության մեջ ամեն օր, ամեն վարյան, ինչ պետք է ունենք? What should we do? Փամը պետք է ունենք. We need to do something. Չենք կարող հինին մեջ մնալ. We cannot stay in old nature. Դեսանք եւ հստակ եղավ թե մեկը նոր հին բան չի սիրեր այստեղը. It became clear that no one likes anything old. Մանավանդ մեր հին մարդը, especially our old nature. Բայց ինչ գնենք որ այդ նոր բնության մեջ ապրենք. But what do we do so that we live in that new newness as new creatures, new creation? Ինչ կուտա նորությունը մեզի? What does newness of life give us? Ողբ Երեմիա 3:22-23. Տերոջը ողորմությամբ չհադանք, վասնզի անոր քթությունը չբացեցավ. Ամենք անոնք ամեն արդու գնորոքվին, քու հավատարմությունդ մեծ է. Lamentations 3:22-23. The steadfast love of the Lord never ceases. His mercies never come to an end. They are new every morning. Great is your faithfulness. Երկեցինք այս երգը եւ շատ անգամ երգենք. We sang this song and we sing it many times. Բայց հասկացած ենք ինչ ասել գուզե այս երգը կամ այս համարը. Այս երգը անշուշտ այս համարն է. Have we understood what this verse says that we keep singing? Աստուծո ողորմությունը ամեն արդու գնորոքվին. God's mercies renew every day. Եթե մեկը Քրիստոսի մեջ է, ամեն օր գնորոքվի. If someone is in Christ, they renew every day. Ամեն բան, որ Աստուծո սիրով մենք կստանանք, մեզի գնորոք է ամեն օր. Everything that we receive in God's love renew us daily. Ինչ են այս բաները արդյոք? Հիմա մենք ասենք, յակի դեմ նոր բաներ պետք է ստանանք, բայց միտքս շիդակ չի կարթե ինչ են այդ բաները. Maybe you're confused right now and saying, what newness can I receive daily? Or what do I receive? Or what have I received? Being a new creation in Christ. Սեզի մի քանի օրնակներ դամ, 7 հատ մկոնե, որպեսի մեր վերայշողություն արտնա. Let me give you a couple of examples so that we remind ourselves what newness we can live in. Առաջին, ամեն օր դերոջը զորոթյունը մեզի համար գնորոքվի. New strength, the strength of the Lord renews in us every day. Եսայա 40:31-ից է. Բայց դերոջը աբավինողներուն ուժը պիտի նորոգվի, եւ անոնք արձիկներու պես թևերով վեր պիտի ելեն։ Պիտի վազեն ու չթուլնան, պիտի քալեն ու չհոգնին։ Isaiah 40:31. But those who trust in the Lord will find new strength. They will soar high on wings like eagles. They will run and not grow weary. They will walk and not faint. Որո՞ն համար ասի. Who's this written for? Այդ մարդուն համար. That some guy who is a Christian. Yes, Yeftun, you and I. This is for us. Our strength will be renewed daily. Կարծնակ օրեր եւ գսեք Երանի այսօր անգույնեն բեչելար դուրս ելել. Do you wake up some days and say, I wish I didn't have to get out of bed today?
Ամենօր մեծը ասի ցեզի համար է դերոջ զորությունը ցեզի պիտի նորոգե որ կարնանք շարնագել ապրիլ ուրիշ օր մնալ դերոջ պարկին համար Isaiah 40:31 ուրիշ բամը Շաբաթիկ ինչ պիտի նեք օրվա մեջ Do you get confused on what to do during the day, where to go, what to do, how to do? Shadavek, asbat sezi utyunal, amenor nor utyun gernatal. God can give you new direction every day. Psalmos 23:3 vor shat lav giden kots giden, bats terevs ais tsevov cheyink nayats asor. Hokis knoroke, ir anvan amar artarutyan jampanerum mech garachnorte. Psalm 23:3. We probably know this verse very well, but we've never looked at it from this corner. He renews my strength. He guides me along right path, bringing honor to his name. Եթե մենք Աստծո զավակներն ենք, Աստված պիտի ճուզե որ սխալ բաներն ենք եւ սխալ դեղեր երտանք, որպեսզի իր անվանը առաջ չբերենք եւ այդուր համար մեզի շիդակ դեղեր պիտի առաջնորդե։ Շիդակ ուղություն պիտի դա ամենօր։ God will direct us, guide us in his right paths because he doesn't want anything to come against his name because we bear his name. We are called Christians and he will guide us to the right path. Եվ այս համարին մեջը նաև գտեսնենք, որ Աստված մեզի նոր հայտնություններ եւ նոր դեսիլքներ պիտի դա, որպեսի անոնցմով առաջնորդվենք. And in the same verse we get the understanding of God giving us new revelations and new visions so that we will walk in newness every day and go forward towards eternity. Աստծո բավարարչե ուրիշներական Աստված մեզի նոր հույս կտա. God gives us also new hope. Psalms 94:19. Իմ ներսից հոգերս հոգերուս շածած ադենը քո մխիթարություններդ իմ անձս ուրախացնեն. Psalm 94:19, when doubts fill my mind, your comfort gave me renewed hope and cheer. What else do we need? What else do we want? Աստված մեզի գսե մեր նեղություններուն ժամանակ, մեր ներսիտին այդ ծանրափերնված սկացում ունեցած ժամանակ մեզի մխիթարություն կտա, նոր հույս կտա, նոր ուրախություն կտա. When we are under heavy burdens, God's comfort gives us renewed hope and cheer, which is many of us are lacking these days. Ուրիշ բան նա գուզեք? Next. Do you want more? There's more. Աստված մեզի համարձակություն կտա. God gives us confidence. 2 Corinthians 3:12. Երկրորդ Կորինթացի 3:12. Ուրեմն նկատելով որ ունենք այսպիսի հույսը, մեծ համարձակությամբ կվարվին մեր խոսքի մեջ. Since this new way gives us such confidence, we can be very bold. Շատ անգամներ մեր հոգևոր կյանքի մեջը, երբ որ ջնշումները վրանից սուկապ, երբ որ մարդիկ կսկսի մեզի ծաղրել, մեզի նեղացնել, երբեմն մեր համարձակությունը կգործընցնենք և կուզենք բաղդիլ դեղմը, Բայց սկսե այս նոր ծևը, նոր ճամփան, որ Քրիստոսի մեջ է, մեզի գուտա այն համարձակությունը, որ գարենանք քաջությամբ ապրիլ դերոջ համար. This verse says this new way, which is in Christ, gives us boldness. It gives us confidence that we can live our lives for Christ. Եվ թերգա, մեզի գուտա նոր ուրախություն, որ այս համարի մեջ ալ մասը, մեկ մասը սա։ And he can also give us new joy, which was part of this verse. Psalms 4:7, իմ սրդիս մեջ ուրախություն տվիր գսե։ Psalm 4:7 says, you have given me greater joy. Հայերենը ուրախություն գսե, անգլերեն մեջը ավելի մեծ ուրախություն գսե։ In Armenian it just says joy. But in English it says greater joy. Եվ ասի գուկա դերոջ մեջ ըլալեն։ Մենք այդ համարձակությունը, երբ որ ունենանք դերոջ համար գաբրին, կկործենք,
մեր մեջ ուրախություն գզորանա։ Գիտեք, ամենամեծ ուրախությունը երբ կգնանք ունենալ, երբ որ ամբողջովին նվիրված Տերոցը կծառայենք։ You know when we have our greatest joy? When we are committed to Him and we are devoted in service. That is the greatest joy that anyone can have. Try it and you will see. Այո, շատ ուրախանալի կդերգան յանքի մեջ, Աստված շատ ուրախություններ տված է մեզի, բայց Աստուծո ծառայելու ուրախությունը ամեն բան է ավելի մեծ է եւ ամենուն գանցնի։ Անոր համար մենք կսենք ամեն բանի մեջ կարող եմ, անով որ զիս զորացուց, Ֆիլիպեցի 4:3. We can say in confidence that I can do everything through Christ who gives me strength. Եվ վերջին Աստված մեզի ամեն օր գուտա նոր օրհնություններ։ God gives us new blessings every day. Psalms 21:6. Վասնզի օրհնությունները անոր վրա հաստատեցիր Հավիդյան, քու ներկայությանը ծնծությամբ ուրախացուցիր Զայն։ Psalm 21:6 says, You have endowed him with eternal blessings and given him the joy of your presence. Աստուծո ներկայության մեջ ըլլալ ամեն օր մեզի արդեն մեծ օրհնություն է. Being in the presence of God, the joy of your presence, it says here, is eternal blessings. Watch there, vargenagan. It's not momentary blessings. Habidenagan ortnutyunneren gse. Habidyanen. These blessings are eternal, which begin here and continue to be with us for eternity. Ինչպես արդյոք կգնանք ստանալ այս նոր օրհնությունները, այս նորությունները, ինչպես կարելի արդյոք ամեն օր նորության մեջ ապրել։ How could it be possible then to receive this newness and live in this newness every day? Եվ Աստծո խոսքը շատ բարձ եւ հստակ Ռոմայցիս 12:2-ի մեջ ասոր պատասխանը գտա։ God's word gives us a clear answer to this question which is found in Romans 12:2. Which is very familiar to many of us, but I hope we understand what that means. Եվ գուզեմ գարտալ եւ այդ համարը որ անկամիևս վերայշենք եւ ավելի լավ հասկանանք թե դեր ինչպես մեզ այս նորությունը գտա։ Գսե եւ մի համագերբիկ այս աշխարհին, հաբա փոխագերբվեցեք ձեր միտքին նորոգությամբ, որբեսի կնեք թե ինչ է Աստուծո գամքը, որ բարի, հաջելի ու գադալյալ է։ I like the NLT version which is very simple and very clear of this verse and explanation. It says, don't copy the behavior and customs of this world, but let God transform you into a new person by changing the way you think. Then you will learn to know God's will for you, which is good and pleasing and perfect. Love hendevetsak, ankamiyas anklerin gartam. Let me read the English version one more time. Don't copy the behavior and customs of this world, but let God transform you into a new person. Nor mart. Remember that we're new creation, new person. By changing the way you think, then you will learn to know God's will for you, which is good and pleasing and perfect. Amen pan hos gbadayi. Ամեն բան մտքի մեջն է։ Everything happens in the mind. Ինչ գտնես ամեն օր մտքիդ մեջ, ինչ գլեցնես, what do you fill your mind with? Այդ է որ պիտի որոշե թուն պիտի գնաս նորության մեջ ապրիլ, թե ոչ պիտի քալես հին մարդուն ուզածներով։ That is what will determine if you will walk in newness or you will walk in your old nature. Գիշեք ինչս է սկսվել պատկանում։ Ամոր Քրիստոսի մեջ է նոր անցումն է եւ նորության մեջ կգալը։ I said in the beginning, whoever is in Christ is a new creation and walks in newness. Ուրեմն ուրդեն աս հինությունը գուքա։ Հունվարին ուզեցինք նորը սկսել, թե դեմպեր եղավ դեսանք որ եթե հինին քացին։ In January we wanted to walk in this newness and now it's December, we look back and we're back to our old ways, our old nature. What happened there? Պատասխանը հոսե, գսե, ընթորինագեցիկ
աշխարհի ծևերը եւ անոնք ծեզի ծեր մտքերը կառավարեցին. It says that you copied the behavior and customs of the world, and that is why you went back to the old ways. That is why you are walking in old nature and you are not walking in newness and a new nature. Աշխարհի գերբերը մեզի միշտ հինին կդանին. The customs and the behavior of the old of the world take us back to the old ways. Ժողովրդի մեջ մեկ ինը գսե արևին դակ եղած բաներու մեջ բամ նոր չի գա. In Ecclesiastes 1:9 says, history merely repeats itself. It has all been done before. Nothing under the sun is truly new. Եթե աշխարհի գերբով, աշխարհի ծևով դաբրիս, այս համարը մեզի գսեթե յանքիդ մեջ նորություն պիտի ճանաչես. If you walk in the world and walk with the world and like the world, this verse is telling us you will never enjoy newness in your life. Ինչ է քաղնիկը, Քաղաքացի 5:16. What is the secret? Galatians 5:16. Ուստի սա գսեմ, հոգիով ընթացեք ու մարմնին ցանկությունը պիտի չկործադրեք. I say then, walk in the spirit and you shall not fulfill the lust of the flesh. Ուզես նորության մեջ գալ այսօր? Փամը գա պետք ենես. Do you want to walk in newness today? You have to do something. Եվ ինչ է այդ բանը? Հոգիով քալել, ցկել, որ հոգին առաջնորդ է քեզ, աստուծո խոսքը, որ աստուծո հոգին կկործածե քեզի նորության մեջ առաջնորդելու, պետք է որոշես այդ մեգնել, հոգին արդոնել, որ քեզ առաջնորդ է. We need to let the Spirit lead us by using the Word of God so that we can walk in newness daily, because the newness of life is found in the Word, who is Christ Jesus. Կողոսացի 3:10. Ու հակեք այն նորը, որ նորոգված է գիտակցությամբ իր արարեցին պատկերին համաձայն. Colossians 3:10 says, put on your new nature and be renewed as you learn to know your creator and become like him. Փոլոր աստվածաշունչը գրված է, որ մենք մեր ծնած օրեն սկսենք Քրիստոսի պատկերին նմանին։ Ամեն ծրագիր Աստծո այն է, որ մենք իր որդուին Հիսուս Քրիստոսի պատկերին նմանին, որ ամեն օր նորության մեջ քալենք։ The whole Bible is written to help us become like our Savior and Creator, Jesus Christ. Այս համարը այդ կսե, մեր ստեղծողին պատկերին նմանին, to become in the image of our Creator. Գիշեք, երբ որ Աստվածը ստեղծեց ծննդոց առաջին գլխու մեջ մարդ արարած ինչ ասավ, ստեղծենք մարդը որ մեր պատկերին համաձայն. When God created the human being, he said, let us create him in our image. Աստուծո նպատակը առաջինորեն մեզի իր պատկերին նմանցնել է. God's plan from day one is to make us become in his image, turn to his image. As նոր դարվա մեջ սիրելներ, մեկ երկու փանգա, որ ամեն տարի նույնը կբադահի եւ երբեք չփոխվի. In this new year, there are a couple things that happen over and over every year and don't change. Առաջին, մխիթարությունը, որ հին տարին անցավ. The first is the relief that the old year is over. Երկրորդ, անդրադարձումը, որ մեկ տարի եւս անցավ եւ մեկ տարի եւս ասպարը ականջնիտ կոծեցե կանոն, որոնք տարիքի մասին չեն սերս, ձերացանք. The other certain thing is that another year passed by and we are older.
ամեն ցեզիսի այս համարները որ գարտացինք, ասենք նորության մեջ, միշտ նորության մեջ գրնանք ապրիլ, ամեն օր նորոգվիլ. As we understood from these verses that we can walk in newness and we can be renewed daily. Բայց պամը գա որ չի նորոգվիր, հագարակը գերտա, հագարակը ուտճամ գերտա. There's one thing that doesn't renew itself. It goes the opposite way. Եվ ադի գա մեր մարմիններն են. And that is our bodies. Ամեն վարգյան որ շունչ մգարնես, ավելի գծերանաս. To every minute that you breathe, one more breath, you become older. Ձեզի բավական դիպրեսերի. Have I depressed you enough? No, it's inevitable. Պարկ աստծո, որ օրմը այս մարմիննալ պիտի նորոգվի. Հիմա չէ, բայց օրմը պիտի նորոգվի. But thanks be to God that one day this body will be renewed also. Not now, but the time is coming when we will receive new bodies, the word of God says. 2 Corinthians 5:4. Եկրորդ Կորինթացիներ 4. Որովհետև մենք, որ այս վրանին դագնենք, ծանրության դակ կհառաչենք, ոչ թե գուզենք համբիլ, հապա հագնիլ զայնասոր վրա, որպեսզի մահ կանացությունը ընկղմի գյանքի մեջ. While we live in these earthly bodies, we groan and sigh. But it's not what we want to die. It's not that we want to die, get rid of these bodies that clothe us. Rather, we want to put on our new bodies so that these dying bodies will be swallowed up by life. Այդ օրը գմոդենաս իրեններ. Որ այդ մեկ հինությունը, որ վրանիս գգրենք, անալ նոր պիտի թարնա. That day is coming when we will get rid of that one oldness that we cannot get rid of right now. You can ask Pat, and he can tell you a lot about it. Ամեն օր իր ծամը դեղ է մգել է, մգան ոտքի, ոսկոր, այսպես Pat can tell you about his pains. But Pat, the good news is, soon they're going to be gone. Yep, for Jesus veratarna. When Jesus returns, polor anong vor Christos imechen vor norucham mech gabrein naye vidunenan nor marminer. Those who were in Christ, who were new creation, who were living in newness, will receive new glorified bodies. Փարավորված մարմիններ պիտի ստանանք սե։ Եվ պիտի ապրինք այդ փարավորված մարմիններու մեջ, ոչ թե այս ապագանող աշխարի վրա, այլ մեր նոր տունը, նոր Երուսաղեմը։ We will live in those new bodies, not on this decaying world, but in our new home, new city, which is called the New Jerusalem. Հոն աստծո ներկայության մեջ, in the presence of God, մենք պիտի ապրինք Norutyan mech havidyanas havidenits. We will live in newness for eternity. Vorovedev hamar inch kser postega mer mahkanatsutyuna pidi engermi gyanki mechը. The verse said that our bodies will be swallowed up by life. Christos es irener gyanki aghpyrë. Christ is the source of life. Եվ եթե մենք Քրիստոսի մեջ ենք, if we are in Christ, spiritually we are swallowed up in life. Հոգևորապես մենք ընկղմած ենք յանքի մեջ, կրաված ենք յանքով, բայց մարմինով դագավին ոչ, եւ այն օրը պիտի քա որ մարմինովալ պիտի այլևս յանք ստանանք յանքի մեջ ապրենք նորության մեջ։ Եվ ադիգա պիտի լավի ճանսանենից հայտնություն 21:4 Ինչ ինք պիտի սրբե անոնց աչկերում բոլոր արցունքները ալ մահ պիտի չլա ոչ սուկ ոչ քոչուն այլևս փնավ ցավ պիտի չլա որովհետև առաջվան բաները անցան Revelation 21:4 says he will wipe every tear from their eyes and there will be no more death or sorrow or crying or pain all these things are gone forever
Մեկ հոգի ուրախ է։ Երկու հոգի։ Լսեցիք ինչ ասի։ Did you hear what I said? Are you happy? Are you joyful? It is new year every day for us. And that only one thing that is not new will become new. Just be patient. Stay in the Lord. Walk in the Lord. Walk in newness. That old body will also be new one day. Praise God. There's one more thing about the new year that is always the same, but hopefully it works out for you. Մեկ բան եւս կա նոր դարման մեջ, որ միշտ նույնը կլամեն դարի, բայց սամ քեզ համար օգուտ կնա այդ մեկը։ Եվ անալ նոր դարին միշտ մեզի նոր հույս կշնորեն։ The new year always brings us a new hope. Հավատացյալներու համար աս հույսը բարձ փոփոխությունն ավելի է։ For believers, this hope is more than a hope for change or for the better. Հավատացյալներու համար այս հույսը այն է, որ մեկ օր կամ մեկ տարի ավելի ևս մոտեցանք մեր Հիսուս Քրիստոսին վերադառնալու։ For us believers, this hope is of course that we are 1 year closer to the return of Jesus Christ. Are you happy for that? Ուրախես։ Մեկը եթե այսօր գա, որ չի գնար ասել այսօր Հիսուս թող գա ազատիմ, ասել թե այդ անց աս աշխարհի մեր problem, աստուծո այդ problem-ն աս աշխարհի կապված է։ If there's one person who cannot say, Maranatha, Lord, come today, that person has an issue with God, and it is connected and tied down with this world and so mingled with the world that he cannot or she cannot separate themselves from the pleasures of this world. Maranatha գնանք սելամեքս միասին։ Juliet Quirig-ը բավական ժամանակ կգործած էր մորցերը, հիշեցնեմ Juliet Quirig. Maranatha, Yegur Der Isus. Այո, դերը բիդիկա։ Yes, the Lord will return. Բայց մի չայտ։ But until he returns, մենք այդ հույս ունենք, որ մեր կյանքը կնապոխվիլ ավելի նորության։ We have that hope that our lives can be different and we can walk in that newness that God promises. Ինչ որ իր անցյալի մեջ, whatever you have done in the past, անցավ, it is past. Ալ դարբերություն չներ, անշուշտ ադոր հետևանքները պիտի գրենք, բայց չի փոխվի։ It doesn't matter anymore. You can't change it. Of course, we're going to bear the consequences of what we did in the past. Բայց այսօր գնաս նոր ընթացքը կյանքի տալ։ But today you can start a new walk. Գնաս նոր ճամփամը բռնել Սուրբ Հոգիով առաջնորդված։ You can take the new path that is led by the Spirit. Քիչ առաջ ասինք, Սուրբ Հոգին նպատակը ինչ է մեզի համար։ We just said before, what is the purpose, what is the goal of the Spirit for us? To make us more like Christ. Մեզի ավելի Քրիստոսին պատկերին նմանցնելու։ Ավելի նորության մեջ քալելու։ Ոչ թե միայն նոր դարի է, նոր դարի հունվար է, հունվար, այլ ամեն օր, ամեն վայրկյան։ To help us walk in newness, not just from January to January, every day of our lives, every moment of our lives, walk in newness. Որովհետև մենք Քրիստոսի կպատկանենք, մենք նոր արարածներ ենք։ Because we are new persons, if we belong to Christ, մենք պիտի գարնանք այդ նորության մեջ քալել, Քրիստոսի նորությունը մեր վրա ստանալով։ Because we are new in Christ, we will receive the newness of Christ every day of our lives. Եթե այսօր ցանցացած ես հինետ, հին վիճակետ, հին կյանքը, որ քեզի կգարավարե, if you are tired of the same old, nature controlling you, the old nature controlling your life, այսօր որոշե Հիսուսին նմանիր, Սուրբ Հոգին
ամենօրվա հու մտքիդ հարաբերությունը. Resolve yourself to be more like Jesus with the help of the Holy Spirit, who will work on your mind with the Word of God to make you new and keep you new every day of your life from now on till eternity. I serve a name in Chev Havdenagantun, Kezi Norutian Mech Bidibai. Dera Ordne Palor.